Հարգելի գործընկերներ, օրակարգի 18 հարցը վերաբերում է գյուղատնտեսության բնագավառում կառավարության կողմից իրականացվող աջակցության ծրագրերից մեկին, մասնավորապես ինտենսիվ այգիներ հիմնելու դեպքում վարկավորման տոկոսի սուբսիդավորմանը կամ եթե կազմակերպությունը սեփական միջոցների հաշվին է իրականացնում ինտենսիվ այգու հիմնելը, ապա կառավարության կողմից իրականացվող համաֆինանսավորմանը։ Ուզում եմ հիշեցնել, որ այգիների դեպքում մինչև 10 հեկտար, հատապտղային այգիների դեպքում մինչև 3 հեկտար, ինտենսիվ այգիներ հիմնելու դեպքում կառավարությունը սուբսիդավորում է տոկոսները, իջեցնելով տոկոսադրույքը մինչև 2%, և եթե կազմակերպությունը սեփական միջոցներով է իրականացնում այդ այգու հիմնումը, ապա այնտեղ ըստ այգու տեսակից կան արժեքի չափեր, մինչև 40% կամ առանձին դեպքերում նաև 50% համաֆինանսավորում է իրականացնում կառավարությունը իրականացվող ծախսերի համար, բայց մինչև հիմա իրականացվող ծրագիրը ենթադրում էր, որ տանկիները պետք է ներգրվեն Հայաստանի Հանրապետություն։ Վերջերս Հայաստանում մեծ հետաքրքրություն կա նաև տեղական տնկարաններ հիմնելու ուղղությամբ, որոնք հենց նախատեսված են այդպիսի ինտենսիվ այգիների համար, հատուկ տնկիներ արտադրելու ուղղությամբ, և մենք դա հաշվի առնելով այս որոշմամբ առաջարկում ենք ընդլայնել կիրառվող արտոնությունների շրջանակը և տարածել նաև այն այգիների նկատմամբ, որոնց հիմնողները, այսինքն գյուղացիական տնտեսությունները, տնկիները ձեռք են բերում Հայաստանի Հանրապետությունում արտադրողից։ Եվ 2019 թվականի ընթացքում այդ արտոնությունից օգտվելու համար անհրաժեշտ կլինի սննդի անվտանգության տեսչական մարմնի կողմից տրամադրվող փաստաթուղթը, որը բուսասանիտարական վկայագիրն է, անձնագիրը կամ փորձաքննության վկայագիրը և ձեռբերման վերաբերյալ հաշիվ ապրանքագիրը։ Այսպիսով այս արտոնությունը կկիրառվի նաև տեղական արտադրողներից գնվող տնկիների դեպքում, եթե ծրագրային համապատասխանության մյուս պահանջները բավարարված են։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Ընդհանուր առմամբ ես տեղեկացված եմ, որ գյուղատնտեսական ծրագրերի մի մասը շատ լավ թափով և ծավալներով ընթանում է, բայց մի մասում դեռևս որոշակի խնդիրներ ունենք։ Ընդհանուր պատկեր ունենք, պարոն Խաչատրյան, որ ծրագրերն են էֆեկտիվ աշխատում, որ ծրագրերը ունեն լրամշակման կարիք կամ միգուցե ժամանակի կարիք, որպեսզի ուժի մեջ մտնեն։ Պարոն փոխվարչապետ, ունենք այդպիսի պատկեր, ցավոք այո, կան որոշ ծրագրեր, որոնք որ չեն իրականանում այն արագությամբ, ինչպես մենք կցանկանայինք, և այդ դեպքերում մենք փորձում ենք ավելացնել ճկունությունը կամ այն պահանջները, որոնք որ ներկայացում են նշված ծրագրերին, և ընդարձակելով մեր աջակցության շրջանակը նպաստել, որ այդ ծրագրերն իրականացվեն անհրաժեշտ ծավալներով, ինչն էլ մեր նպատակն է ըստ էության։ Այս դեպքում ցավոք սրտի մենք տարվա ընթացքում դեռևս չունենք այն ծավալները, որոնք որ մենք կցանկանայինք նոր տնկող այգիների առնչությամբ, բայց և դա ունի իր բազմաթիվ նաև օբյեկտիվ պատճառները։ Պատճառներից մեկն այն է, որ կազմակերպությունը, որ պետք է իրականացնի այդպիսի ծրագիր, պետք է վարկավորման տեսանկյունից լինի վարկունակ, որովհետև հիմնականում մենք գործում ենք այն տնտեսվարող սուբյեկտների հետ, որոնք բանկի ֆինանսավորող գործընկեր բանկի գնահատմամբ համարվում են վարկունակ, իրականացնում են արդեն կառավարության կողմից նկարագրված նպատակային ծրագիր, վարկավորվում են առևտրային բանկի կողմից, և այդ դեպքում մենք վարկային տոկոսի հիմնական մասը սուբսիդավորում ենք, այսինքն եթե դա 12%-անոց վարկ է, տոկոսադրույքի 10%-ը սուբսիդավորում ենք, դարձնելով 2%։ Շատ դեպքերում կազմակերպությունները բավարար քանակով չեն, որոնք որ կարող են առևտրային բանկի գնահատման արդյունքում որակվել որպես վարկունակ, այդ պատճառով մենք նաև կառավարության նախորդ որոշումներից մեկով սահմանեցինք, որ եթե կազմակերպությունը սեփական միջոցներով է նախընտրում այդ ծրագիրն իրականացնել, ոչ թե դիմում է բանկին, ապա կառավարության կողմից գնահատված ծախսերի
40%-ի չափով կարող է հատուցում ստանալ, եւ կարծում ենք, որ դա առաջընթաց քայլ է այս դեպքում կոնկրետ, որպեսզի այդ ակտիվությունն ավելանա։ Իհարկե մենք դրա վերաբերյալ արդեն գնահատականներ կունենանք հաջորդ գարնանը, որովհետեւ սովորաբար ԱԳԻ-ների տնկումը իրականացվում է այդ ժամանակահատվածում։ Եվ այս փոփոխության հետ միասին մենք գտնենք, որ 2015 թվականի ընթացքում այս ծրագրի ընթացքում կունենանք որոշակի զգալի առաջընթաց։ Ունենք այնպիսի վարկային ծրագրեր, որոնք բավական լավ մեծ ծավալներով իրականացում են գյուղացական տնտեսությունների, գյուղատնտեսական ընդհանրապես գործունեության վարկավորման հատուկ ծրագիր ունենք, որտեղ ունենք նույնիսկ պահանջ գործնականում մեր նախատեսած ծրագրի չափերից ենթադրաբար ավելի, և մենք նախատեսում ենք 2020 թվականի ընթացքում այս վերլուծության արդյունքում այս վերլուծության արդյունքներն օգտագործելով երկու տարվա ընթացքում արդեն որոշակի ճշգրտումներ առաջարկել նաև ծրագրային աջակցության չափերի համամասնությունները փոխելու վերաբերյալ, որպեսզի եղած ռեսուրսները, որոնք կառավարությունը տարվա պետական բյուջեով նախատեսում է այդ գործունեությունը խրախուսելու համար, ամբողջությամբ օգտագործվեն եւ ծառայեն գյուղատնտեսության զարգացմանը։ Ավելի ամփոփ հաշվետվություն, որովհետեւ մենք յուրաքանչյուր հեռամսյակ ենք առևտրային բանկերից տեղեկություն ստանում, կարող ենք արդեն ունենալ 2020 թվականի հունվար-փետրվար ամիսներին, երբ որ ամփոփված կլինեն բոլոր ծրագրերով իրականացված ծավալներն ամբողջությամբ 4 տարվա երամսյակների արդյունքներով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Ես կարծում եմ մենք մի քանի իհարկե այդտեղ ծրագրային դրույթներում վերանայման հարցեր ունենք, եւ մասնավորապես ինտենսիվ այգիներում կաթիլային ոռոգման ցանցերում նախապես, որքան հիշում եմ, մենք որոշեցինք, որ մինչեւ 5 հեկտար այգիներին ենք սա տրամադրելու։ Ես կարծում եմ այնուամենայնիվ, որ մենք պետք է այս ծրագիրը չդարձնենք սոցիալական ծրագիր և փորձենք նաև լուծումներ գտնել խոշորների համար, որպիսի նրանք էլ որևէ հնարավորություն ունենան այս ծրագրից օգտվելու, որովհետև փաստացի նմանատիպ մեծ ներդրումներ իրապես կարողանում են անել մի փոքր ավելի խոշոր ֆերմերական տնտեսությունները, և նրանց համար էլ միգուցե ոչ նույն պայմաններով, բայց ինչ-որ մի պայմանով պետք է ծրագիրը ընդլայնենք, և մեր նպատակը և ցուցիչը մեր պետք է լինի, թե քանի հեկտար հող այդ տարվա ընթացքում անցավ կաթիլային ոռոգման համակարգին։ Ես կարծում եմ, որ սա կլինի այն տրամաբանական մոտեցումը, միգուցե նորից եմ ասում, ոչ նույն պայմաններով ինչ որ փոքրերին ենք առաջարկում, բայց մեր հիմնական նպատակը այս ծրագրի այնա, որ ջուրը պետք է ավելի արդյունավետ օգտագործվի, ինտենսիվ այգիների քանակը երկրում պետք է ավելանա, ինչպես նաև արտադրանքը համապատասխանաբար ավելանա, և պետք է բոլոր հնարավոր լուծումները լինեն այս նպատակին ծառայելու համար։ Շնորհակալ եմ, պարոն փոխվարչապետ, ճիշտ եք միանգամայն, խաղողի այգիների դեպքում է միայն, որ 10 հեկտար է առավելագույն սահմանաչափը, այլ այգիների դեպքում 5, հատապտղային այգիների դեպքում 3, մենք հիմա քննարկում ենք նաև այդ չափերի ավելացման ուղղությամբ առաջարկության ներկայացումը, այլ առաջարկությունների թվում այդ բոլոր առաջարկները կներկայացվեն կառավարության քննարկմանը։ շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Հարցեր, ովքեր են կողմ 18-րդ հարցի ընդունմանը։ Շնորհակալություն, նախագիծն ընդունված է։